Հարությունյան Արտաշես Աբրահամի, ծնվել է 1899 թվականին Ղարսի նահանգում։ Ընտանիքով գաղթել են Ալեքսանդրապոլ, այնուհետև 1938 թվականին տեղափոխվել են Ամասիա։ 1942 թվականին որպես շարքային մասնակցել է պատերազմին, եղել է 964 հրետանային վաշտի 409-րդ կրակային գնդում։ 1944 թվականի մայիսի 1-ին Կովկասի պաշտպանության համար ստացել է մեդալ։ 1945 թվականի ապրիլի 3-ից մինչև նույն թվականի ապրիլի 14-ը թշնամու կրակայրտի միջով տաք սնունդ և մթերք է հասցրել ծառայակիցներին, ինչի համար ստացել է խիզախության մեդալ։ 1945 թվականի ապրիլի 19-ին ստացել է մարտական գործողությունների համար մեդալ, հասել է մինչև Բեռլին և ստացել մի շարք այլ մեդալներ։ Պատերազմից հետո վերադարձել է Ամասիա։ Արտաշես Հարությունյանը մահացել է 1975 թվականին և թաղված է Գյումրիում։